Ողջույն, ես Աննան եմ, զորեմ ճարտարապետության ինժեներության ազգային համալսարանում։ Անցել եմ դասընթացը ԲՏԱ նախարարության եւ BTG-ի կողմից կազմակերպված Dual UX դասընթացին։ Ինչ որ ժամանակ ուսումնասիրելով գրաֆիկ դիզայնը հասկացա, որ ավելի խորացված ուսումնասիրեմ UI UX-ը։ Ինքնուրույն փորձեցի ուսումնասիրել նայելով YouTube-յան ինչ որ վիդեոներ եւ հասկացա, որ դա քիչ է, որպեսզի լրիվ անցնեմ հենց այդ մասնագիտության մեջ։ Հասկացա, որ պետք է անցնեմ դասընթացներ ավելի խորացված հասկանալ, թե ինչ է իրենց ներկայացնում UI UX ոլորտը։ Ստացած գիտելիքներս որոշեցի ավելի պրակտիկորեն կիրառել, այդ իսկ պատճառով որոշեցի աշխատանք գտնել։ Ուղարկելով մի քանի տեղ CV-ներ, անցնելով մի քանի հարցազրույցներ, ինչ որտեղ ծախողվելով, ինչ որտեղ հույսս կորցնելով, հասա այստեղ Tum Project-ը, եւ հիմա աշխատում եմ որպես գրաֆիկ եւ UI UX դիզայներ։ Դասընթացների ընթացքում ստացած գիտելիքներս պրակտիկային փորձում եք իրար աշխատանքի մեջ։ Այդ իսկ պատճառով 6-ամսվա ընթացքում դարձա team lead։ Դիզայներ աշխատանք շատ դժվար աշխատանք է, շատ մրցունակ աշխատանք է։ Այդ իսկ պատճառով պետք չի հանձնվել, պետք է միշտ սովորել, զարգանալ եւ ձգտել ավելին։